Այս տարվա հունվարի 1-ից Հանրապետությունում գործում է բուժաշխատողների հավաստագրման պարտադիր պայման։ Ազգային ժողով բերված նախագծով առաջարկվում է ներդնել նաև լիցենզավորում։ Դա կլինի ոչ այնքան գիտելիքների ստուգում, որքան էթիկական նորմերի իմացության, ունակությունների, հմտությունների չափորոշիչ, ասաց առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ 2025 թվականից հետո արդեն բոլոր ավարտողները պիտի ստանան լիցենզիա, հետո նոր ներգրավեն աշխատանքի։ Այսինքն առաջին անգամ աշխատակշուկա գործելու նախապայման 2025 թվականից սկսում է գործել արդեն լիցենզավորման պարտադիր պահանջը։ Ավագ բուժաշխատողների անհատական լիցենզիա ստանալու ժամկետ կսահմանվի մինչև 2027 թվականի հունվարի 1-ը։ Օրդինատուրայի ուսանողների համար կգործի անցումային լիցենզիա։ Համասարանն ավարտելուց հետո կհանձնեն քննություններ ամբողջական լիցենզիա ստանալու համար։ Քննությունները չեն լինելու զուտ բուհական տեստային ինչ-որ առաջադրանքներ, այլ դա լինելու է իրական սիտուացիոն, ուրեմն խնդիրներ, որոնք որ մասնագետը պիտի ապացուցի, որ ի վիճակի է դրանց ուրեմն նաև սովորական կյանքում առաջվելը և լուծումներ գտնելը։ Ըստ նախագծի անհատական լիցենզիան կտրամադրի հատուկ հանձնաժողովը։ Հանձնաժողովները կազմակերպվում են ասոցիացիաներից մարդկանց ներգրավման և շատ ներկայացուցչական են լինում։ Կարծում եմ, այս պարագայում շատ խնդիրներ չենք ունենալու, մեր մասնագետները, լավ մասնագետները որևէ պրոբլեմ չեն ունենալու, եւս մեկ անգամ հավաստելու իրենց բարձր որակավորումը։ Լիցենզավորող հանձնաժողովը կարող է նախարարություն առաջարկ ներկայացնել 1 տարվա ընթացքում առաջին անգամ ախտում իրականացրած բուժաշխատողին նկատողություն տալու վերաբերյալ։ Երկրորդ անգամ խիստ նկատողություն, երրորդ անգամ կսահմանվի լիցենզիայի մի քանի ամսով կասեցում։ Սա կարևոր փոփոխություն է, նկատում է Անահիտ Ավանեսյանը, քանի որ այժմ բժիշկները մասնագիտական գործունեության թերացման դեպքում ենթարկվում են միայն քրեական պատասխանատվության, երբ կա քրեական օրենսգրքով սահմանված արարքի նկարագիր, հանցակազմ, իսկ շատ դեպքերում ավելի փոքր խախտումներն ու բացթողումները ճիշտ ժամանակին չեն վերհանվում եւ ուղղվում։ Մեզ համար կարևոր էր, որ լիցենզիոն հանձնաժողովը լինի ավելի ոչ միայն միանգամից պատժիչ կասեցնող կամ նման վարկագից դրսևորի, այլ հնարավորություն տա անձին իր վարկագիցը փոխելու, եթե որոշակի հմտության կամ գիտելիքի պակաս կա լրացնելու և հնարավորություն ունենալու լիցենզան չկասեցնելու։ Կլիցենզավորվեն թե բուժաշխատողները, թե բժշկական կազմակերպությունները։ Առաջնային առողջության պահպանման օղակների կառավարումն ավելի հեշտ կազմակերպելու համար կվերանայվի նաև դրանց տարածքային կարգավիճակը։ Ունենք շուրջ 250 առողջության առաջնային պահպանման կազմակերպություններ, որոնցից շուրջ 150-ը դրանք մարզային ենթակայությանն են, իսկ 100-ը համայնքային ենթակայության և կառավարության 2026 թվականների զարգացման ծրագրի շրջանակներում իրականացվում են համապատասխան աշխատանքներ, որպեսզի այս կազմակերպչական իրավական ձևերը առողջության առաջնային պահպանման կազմակերպությունների դառնան միանման։ Առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նիստի օրակարգի վերջին հարցը պետական պատվերի շրջանակում մարդու օրգանիզմում ներպատվաստվող բժշկական արտադրատեսակների մասին էր։ Այդ սարքերի իմպլանտների մրցույթին մասնակցելու համար ներկրող ընկերությունը պետք է ունենա համապատասխան հավաստագիր։ Նման կերպ առողջապահության նախարարությունը առաջին անգամ կվերահսկի ներկրվող սարքավորումների որակը։ Նախագծերին հանձնաժողովը դրական եզրակացություն տվեց, դրանք կընդգրկվեն լիագումար նիստերի օրակարգ։ Էմիլիա Հոսյան, Լուրեր։